Պարոն քաղաքապետ, ավագանու որոշման պահանջի համաձայն շինհրապարակներում տեղադրված օդի որակի մոնիթորինգի 172 սարքերից 25 թվականի օգոստոս ամսվա համար ստացվել են հետևյալ տվյալները, ուրեմն 65 եղել է արժեքը PM2.5-ի համար եւ PM10-ի համար այն կազմել է 15 եւ երկուսն էլ գտնվում են լավ կամ չափավոր միջակայքերում։ Միևնույն ժամանակ 24 թվականի օգոստոսին տեղադրված են եղել 97 կայաններ, համապատասխանաբար 56 եւ 15 արժեքներն են եղել PM2.5-ի եւ PM10-ի համար։ Սեպտեմբեր ամսվա համար արդեն ունենք 166 կայաններ, որոնցից ստացված տվյալների համապատասխան PM2.5-ի համար կազմել է 58, իսկ PM10-ի համար 12, նորից գտնվում են լավ կամ չափավոր միջակայքերում։ 24 թվականի միևնույն ժամանակահատվածի համար նշեմ, որ տեղադրված են եղել 131 կայաններ եւ ստացված արժեքները կազմել են 55 եւ 18 PM2.5-ի եւ PM10-ի համար։ Շնորհակալ եմ Տիկին Հայկազյան, նորից արձանագրենք հետևյալը, անկախ այն լուրերին, որ Երևան քաղաքում այս ամառային շրջանում, աշնանային շրջանում օդի որակը չափազանց վատն է, դա ուղղակի իրականությանը չի համապատասխանում եւ սա ապացուցում են այն բոլոր սարքերը, այն բոլոր 166 սարքերը, որոնք որ տեղադրված են Երևան քաղաքում, բայց նաեւ հիշեցնեմ, հարգելի գործընկերներ, օդի որակի հետ կապված մեր խնդիրները շուտով կսկսեն նոյեմբեր ամսին եւ այդ առումով մենք վստահաբար ունենք անելիքներ եւ քառամյա մեր ծրագրի տարբեր հատվածներ պարբերաբար Տիկին Հայկազյան դուք հնչեցնում ենք այստեղ եւ պետք է խնդրեմ մի փոքր մեր կենտրոնացումը ֆիքսենք ձմեռվա ամիսներին օդի որակի վրա եւ այդ ուղղությամբ արվող աշխատանքների ինչի եմ հատուկ շեշտում տեսեք Տիկին Հայկազյանը նշում է որ շինհրապարակներում տեղադրված մեր սարքերից ստացված օդի որակի վերաբերյալ PM2.5-ի ցուցանիշը կազմել է 65 օգոստոս ամսին 0-ից 60 միջակայքը այս ցուցանիշի դա գերազանց օդի որակն է մեզ մոտ 65-ը դա լավ օդի որակն է այսինքն նվազագույն աղտոտվածության չափանիշն է եւ հետեւապես սա եւս մեկ անգամ ես ցույց է տալիս որ օգոստոս ամսին որ սեպտեմբեր ամսին մեզ մոտ օդի որակը գերազանց կամ լավ միջակայքում է գտնվել սա անառարկելի փաստ է Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին